Հաղորդման գործընկերն է Report.am կայքեջը։ Report.am իրադարձություններն այնպես, ինչպես կան։ Երկիր մեդիայի եւ ուրբաթակումբի խմբագիր հաղորդաշարը ողջունում է ձեզ։ Թեմաները, որոնց այսօր կանդրադառնանք, տարբեր ոլորտներից են։ Հետևեք մեզ։ Փետրվարի 18-ին Երևանի Մոսկվա կինոթատրոնի դահլիճում տեղի ունեցավ Հոյդա կազմակերպած «Քվեն ուժը» ընտրական իրավունքի պաշտպանության շարժման սկիզբն ազդարարող միջոցառումը։ Դաշնակցության ամբողջական աջակցությամբ շարժման կազմակերպումը եւ հովանավորումը իրականացվելու է լայն ցանց ունեցող հասարակական միավորում ձևավորելու միջոցով՝ «Քվեն ուժը» կարգախոսով։ Հրատապ անհրաժեշտություն է կասեցնել այս ընթացքը եւ շրջադարձ կատարել, արմատախիլանելով իշխանության վերարտադրման համակարգը եւ ձևավորել իշխանափոխության հնարավորությունն ապահովող ընտրական համակարգ։ Դա հաջողելու բանալին ընտրական իրավունքի պաշտպանության գաղափարի շուրջ ժողովրդի ինքնակազմակերպումն է։ Միջոցառման ժամանակ նշել է Հոյդա Գերագույն մարմնի ներկայացուցիչ Արմեն Ռուստամյանը։ Բարի երեկո, պարոն Ռուստամյան։ Բարձրաց։ Դաշնակցության կազմակերպած «Քվեն ուժը» ընտրական իրավունքի պաշտպանության շարժման մասին արդեն բազմիցս խոսել եք եւ հասկացողներն հասցրել են հասկանալ, չհասկացողները չեն հասկացել, քննադատողներն էլ քննադատում են։ Այսօր վերջիններին անդրադառնանք։ Վերջին շաբաթվա ընթացքում լրագիրեհեմ կայքում տեղադրվեց մի հոդված, որ վերնագրված էր «Մարդկանց էշի տեղ մի դրեք»։ Նույն հոդվածը 4-րդ ինքնիշխանություն թերթում արտատպվեց, մեջբերեմ մի քանի հատված այդ հոդվածից, բնականաբար ձեր մեկնաբանություններն ակնկալելով։ Իշխանության ճամբարի գերմոբիլիզացիայի պայմաններում ընտրական իրավունքի պաշտպանության շարժումը չի կարող արդյունավետ լինել, քանի որ ընտրակեղծիքի գլխավոր գործիքը ոչ թե հասարակության ցածր ինքնագիտակցությունն է, այլ վարչական ռեսուրսը, որը կենտրոնացված է մարդկանց մի խմբի ձեռքին։ Այս դիտարկմանը համաձայն եք։ Եվ չի հասկացել այս շարժման թե նպատակը, թե ընդհանրապես իմաստը, որտեղ հենց այդ նկատի ունենալով, որ ստեղծվել է մի համակարգ, որը իշխանության վերարտադրումն է ապահովում, մենք ասում ենք հենց այս շարժումը դա հնարավորություն, որպեսզի հակակշռելով այդ համակարգը արմատախիլ արվի դա, երկրում հաստատվի իշխանությունների փոփոխության հնարավորություն ընձեռնող ընտրական համակարգ։ Այսինքն այս հարցը թարապես ես երևի կամ ես լավ չեմ հասկանում, բայց ասածից բխում է, որ ըստ էության այս շարժումը, որը կոչված է ընտրությունների միջոցով իշխանությունը փոխելու, նպաստում է իշխանությունների վերարտադրման, աբսուրդ է։ Այսինքն դուրս է գալիս արդար ընտրությունները ձեռնտու են իշխանություններին։ Այսինքն եթե այդպես լիներ, ուրեմն իրենք ինչից են դժգոհում, ինչ են ասում, որ իշխանությունները լեգիտիմ չեն, լեգիտիմությունը ով է որոշում։ Լեգիտիմությունը որոշվում է միայն եւ միայն արդար ընտրությունների միջոցով։ Իհարկե այդ ռեսուրսը, որ կա, եւ այդ ռեսուրսը անում է ամեն ինչ, որպեսզի ընտրակեղծիքները շատ լինեն։ Մենք էլ ասում ենք, ընտրակեղծիքների պատճառները, տեղերը, աղբյուրները որտեղ են։ Հենց այն է, որ ընտրակաշարքով է դա տեղի ունենում, դա ընտրակեղծիքների է հանգեցնում։ Այն է, որ մարդկանց ստիպում են գնալ իրենց կամքին հակառակ քվեարկություն անել, արդյունքները դրանով են ապահովվում։ Այն է, որ մարդկանց հիասթափեցնելով եւ տպավորություն առաջացնելով, որ միևնույն է ստեղծվել այնպիսի մեխանիզմ, ինչ էլ քվեարկեք, մենք միևնույն է այդ արդյունքներն ենք արձանագրելու, մեր ուզած նստում են տունը, եւ դա մոտ 40-50% է, այսինքն բնակության կեսը գրեթե միջին հաշվով չի քվեարկում, եւ դա հենց այն տեղն է, որտեղ թե լցոնումներ են անում, թե բազմակի քվեարկությունների միջոցով այդ չքվեարկողների, ովքեր որ տանը նստած են, նրանց ձայնը օգտագործում են։ Այսինքն հենց դրա դեմն առնելու համար է այս շարժումը։ Եվ ավելի լավ 30 րոպե քո կյանքից հատկացնես այդ օրը, գնաս քվեարկես, քան թե 5 տարի տարապես քո չքվեարկելու պատճառով այս իրավիճակի ամրապնդման հետևանքները զգալով։ Սա մեկ, երկրորդը, որ պետք է բնականաբար վերահսկել տարածքներում, որպեսզի այդպիսի դեպքեր տեղի չունենան։ Եթե մենք ունենանք բանակ բաղկացած մի 10,000 մարդից, որտեղ 2,000 ընտրատեղամաս է, որ կկանգնի ընտրությունների օրը, այդ մեկը չեն լինի, 5-ը կլինեն, կպայքարեն այդ կեղծիքների դեմ, կարձանագրեն դրանք, գիտեն ընտրական օրենքը, իրավունքները եւ այլ եւ այլը, այդ պայքարով մենք կստանանք մի նոր իրավիճակ, կստանանք հակակշռման հնարավորություն։ Եվ սա է մեր, եւ հետո հետընտրական գործընթացները կան։ Արձանագրելով ընտրակերտիկները, արձանագրելով դրանց դրսևորումները, դրանք ստեղծելով դրա հիման վրա ապացուցողական հիմք, այնուհետև պետք է շարունակվի պայքարը ընտրական արդյունքների բողոքարկման հետ կապված։ Այսինքն, այս պրոցեսը մեկ է տեղի ունենում։
Այսինքն ասել սա, սա նշանակում է, որ մենք պարզապես այդ միջոցը որպես ընտրություն մեկընդմիշտ հանձնում ենք իշխանություններին։ Այս ձևի մարդում լսելով պասիվների քանակն է շատանալու։ Պասիվների քանակը շատանալով իշխանությունների վերարտադրման գործընթացն է հեշտանալու։ Եվ այնուամենայնիվ ներկայացնեմ հաջորդ մեջբերումը, նախասեմ, որ ըստ հեղինակի դաշնակցությունը խոստովանում է, որ իշխանությունները կեղծել են անցած ընտրությունները օգտագործելով եւ պետական ռեսուրսը եւ ընտրակաշարքը։ Դաշնակցությունը դրա մասին նախ բազմիցս հայտարարել է, խոստովանելու խնդիր չունենք մենք։ Մենք բոլոր ընտրություններից հետո հայտարարել ենք կեղծիքների մասին, դրանց դրսևորումների մասին եւ բնականաբար մեր հենց խնդիրը սա է, փորձում ունենալով ենք ասում, որ կեղծիքների մասին հայտարարելը ասելը մի բան է, մյուս բանը իրավական հիմք ունենալ դրանք բողոքարկելու եւ մինչեւ վերջ հասցնելու։ Այս է եղել մեր պրոբլեմը։ Մենք մեր չափով չենք կարողացել դա ապահովենք, այդ ծավալը բողոքարկման չենք կարողացել ապահովել։ Դրա համար էլ չենք ինքնանպատակ դարձրել այդ պայքարը, որը բնականաբար եթե դու թույլ ես, թույլ դիրքերից ես գնում պայքարելու, հարվածները շատ ավելի ուժեղ են դինելու իշխանությունների կողմից։ Իշխանությունները պետք է բոլոր դաշտերում, իրավական, քաղաքական, կազմակերպական դաշտերում հակակշռված մի վիճակում հայտնվեն, զսպման մի վիճակում հայտնվեն, որ 10 անգամ չափեն նոր կտրեն, թե ուժ կիրառեն, թե չկիրառեն, բռնություն կիրառեն, թե չկիրառեն։ Բռնություն կիրառելով իրենք պետք է հայտնվեն անօրինական դաշտում, ոչ թե բռնություն կիրառեն նրա նկատմամբ, ով ինքը պարզապես մեր կապարանոց հայտարարում է, որ ես չեմ ընդունում ընտրությունների արդյունքները, որովհետև խորքի մեջ ես չեմ ընտրվել դրա համար։ Եվ հաջորդ մեջբերումը, որ կուզենայի ներկայացնել ձեզ հրապարակումից, հետևյալն է. Արմեն Ռուստամյանը պնդում է, որ շարժումը կարող է հասարակության ինքնակազմակերպման յուրօրինակ ձև լինել։ Փաստացի դաշնակցությունն առաջարկում է այդ կառույցները հանգիստ թողնել, վստահ լինելով, որ դրանք կրկին կփորձեն կեղծել ընտրությունը եւ զուգահեռաբար ստեղծել ինքնակազմակերպման նոր ձև։ Դա հանգեցնում է մտքին, որ Հոյիդան պարզապես պահում է իշխանության թիկունքը, ինչպես նախկինում։ Նշեմ, որ կառույցները, ասելով հեղինակը, նկատի ունի ընտրական հանձնաժողովները, բանակն ու հերոստատեսությունը։ Ուրեմն նորից չի հասկանում ինչ է նշանակում ժողովրդի ինքնակազմակերպում։ Դա պարզապես, այսպես կոչված, ժողովրդավարության մի կարևոր ձևն է, որը կոչվում է մասնակցային ժողովրդավարություն։ Ժողովրդավարությունը ինքն իրեն չի գոյանում։ Եվ այդ կառույցները հանգիստ թողնելը ի՞նչ է ճակում հանգիստ։ Այդ կառույցները արդեն ժողովրդից օտարված են, սրա մասին է խոսքը։ Այդ կառույցների դեմ պայքար ծավալելու համար պետք է ինքնակազմակերպվել, սրա մասին է խոսքը, որովհետև ոչ մի իշխանություն վարչախումբ առանձին վերցրած շահգրգիռ չի, որ ժողովրդավարությունը լիարժեք հաստատվի։ Ինչու? Որովհետև ժողովրդավարությունը նշանակում է, որ հաջորդ ընտրություններին ինքը կարող է չընտրվել։ Հաջորդ ընտրությունը ժողովուրդն է որոշում, ոչ թե իր ստեղծած մեխանիզմներն են հիմնավոր դարձնում իր վերարտադրությունը, այլ ժողովուրդը պետք է որոշի։ Այդպիսի կառույցներն են բացակայում, եւ այդ կառույցների բացակայման պատճառը հենց ժողովրդի ինքնակազմակերպման մեխանիզմների բացակայությունն է, որը կոչվում է մասնակցային ժողովրդավարություն։ Այսինքն ժողովրդի դերը միայն այն չի, որ մասնակցային ժողովրդավարությունը լայն իմաստով դա է նշանակում, որ այն չի միայն, որ ընտրության ժամանակ ակտիվանա, այլ նաև ընտրությունների արանքում կարողանա ունենալ այնպիսի մեխանիզմներ, դա քաղաքացական հասարակության տարական բանաձևերն են, որ ազդի կառավարության որոշումների վրա, իշխանություններին զսպող հանգամանք հանդիսանա, որ իշխանություններն իմանան, որ ընտրվելուց հետո էլ պետք է հաշիվ տան։ Այսինքն ժողովուրդը չի կարող մի կողմ քաշված մնալով ժողովրդավարություն երկրում հաստատվի։ Ժողովուրդը պետք է հաստատի ժողովրդավարություն։ Կրկին դաշնակցության ուղիղ ասված խոսք կա հոդվածում, որը նույնպես ուզում եմ ներկայացնել, կուսակցությունը մոռանում է, որ նման ընտրության արդյունքում ինքն էլ է եկել իշխանության մտնելով իշխող կոալիցիա եւ դուրս չեր գա դրանից, եթե չլիներ հայ-թուրքական գործընթացը։ Եվ նախքան արդար ընտրությունից խոսելը, կուսակցությունը պետք է մեղանչի ուզուրպացված իշխանության մաս լինելու համար, ինչպես նաեւ պահանջի գործող իշխանության հրաժարական է։ Ինչ կասեք այս կապակցությամբ։ Ուրեմն նախ ասեմ, որ դաշնակցություն չի եկել իշխանության, ուրեր գայինք իշխանության, վիճակը Հայաստանում շատ ավելի լավ կլիներ հաստատ, քան հիմա է։ Մենք պարզապես այդ ընտրությունների միջոցով ձեռք ենք բերել 16 մանդատ։ Այս իմաստով բնականաբար մենք իշխանության մաս եղել ենք, այո, մաս, բայց ոչ ամբողջությամբ, եւ այդ ժամանակ ձևավորված ազգային ժողովը, որը ձևավորվել էր, այդ ազգային ժողովում մենք ունեցել ենք իսկապես մեր ներկայությունը այնքանով, որքանով մեր ժողովուրդը մեր մանդատներն է տվել։ Եթե մենք ունենայինք այդ իշխանության հնարավորությունները, այդ ամբողջ մեքենան, այսպես ասած, վարչական, լծակների, ֆինանսական, աշխատային մեր օգտին, մենք հաստատ 16-ից շատ կլինեինք։
մեր ընտրազանգվածը այդ պատճառով է շատ հանդարտ աճել եւ մեր ընտրազանգվածը շատ հստակ է բոլորն էլ դա գիտեն այսինքն դաշնակցության ընտրազանգվածը հենց այդ գիտակցված զանգվածն է որը գալիս է իր քվեն կարևորելով որ ուժ է իր քվեն եւ դաշնակցությանը համակրելով գալիս իր ձայնը տալիս է եթե դու ամբողջական իշխանություն չես ստիպված ես լինում գնալ իրենց հետ բանակցելու կոմպրոմիսների գնալու, որպեսի որոշ խնդիրներ, որոնք առնվազն կարևորված են այս երկրի համար, պարտադրես, որ դառնան կարևորված նաև կառավարության համար։ Եվ այդ հուշագրերի մեջ հիմնական առաջնահերթությունները, որ ամրագրվել են, դրանք մեր պահանջով են ամրագրվել։ Եվ պատահական չի, որ այսօր օրինակ կոալիցիան, որ այսպես ասեց, վերածվեց նախընտրական դաշինքի, այդ 22 առաջնահերթությունները, որը մենք այո դրել ենք այդ հուշագրի հիմքում, դրանցից միայն երկուսն է հիմա հիշում։ Կոռուպցիայի դեմ պայքար եւ ստվերային տնտեսություն։ Իսկ այն մնացած 20-ը մոռացվեց, որտեւ այդ 20-ի մեջ հիմնական դերակատարությունը մենք ենք ունեցել եւ մեր պահանջներով են այդտեղ սոցիալ տնտեսական շատ լուրջ առաջնահերթ խնդիրներ մտցվել, որ պարտավոր էր կառավարությունն իրականացնել։ Ըստ էության մեր դուս գալուց հետո կառավարությունը հրաժարվել է այդ խնդիրների լուծումից։ Սա է հարցը։ Եվ հոդվածից արդեն վերջին մեջբերումս նախասեմ, որ հեղինակահարկի համարում Հայաստանի Հանրապետությունն ու Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը համեմատել հետևյալ կերպ։ Իսկ ինչ էր մտածում դաշնակցությունը, երբ 2007 եւ 2010 թվականին Ղարաբաղում ընտրությունների ժամանակ միացավ իշխող կուսակցություններին, Լեռնային Ղարաբաղում ապահովելով բացարձակ իշխանությունը։ Որքանով է տեղին այս համեմատությունը։ Կրկին տեղյակ չի գործերի ընթացքից, նախ դաշնակցությունը պաշտպանել է գործող նախագահին, դա բոլորովին այլ բան է, Պակո Սահակյանին, եւ պաշտպանել է շատ հստակ հայտարարելով, ինչ խնդիրներ կան եւ բնականաբար Ղարաբաղի վիճակը բոլորովին այլ է, այսինքն խնդիրները, որոնք այնտեղ կարևոր են, նախ եւ առաջ կապված են նրա հետ, որ Ղարաբաղը ուղղակի կոնֆլիկտի կողմ լինելով չավարտված պատերազմ ունի, ինչեւ իհարկե Հայաստանը, բայց Ղարաբաղը ուղղակի առաջի գծում է գտնվում եւ բնականաբար այս հարցերը մեր համար շատ ավելի գերակա են եղել եւ մենք կարևորելով այդ խնդիրները ուժեղ ամուր իշխանության, որը այս խնդիրներն է կարևորում, պիտի առաջնորդվի նաեւ ներքին հարցերի լուծմամբ, պաշտպանել ենք, բայց ազգային ժողովի ընտրություններում երևի տեղյակ չի, մենք գնացել ենք առանձին մեր ցանկով, առանձին մեր առաջադրված տեխնացուներն են եղել, նախկինում ունեցել ենք 3 պատգամավոր, հիմա ունենք 6 պատգամավոր, այսինքն մենք առանձնաբար մեր քվեն վաստակել ենք մեր Ղարաբաղի ժողովրդի համակրանքն ունենալով, մոտ 30% քվե ունեցել դաշնակցությունը, ինչ նույնացել է, ում է պաշտպանել, տեղյակ չի բացարձակապես հոդվածագիրը գործերի ընթացքից։ Մենք էլի առիթ ունեցել ենք այս մասին խոսելու, պատկերացրեք մի այսպիսի իրավիճակ։ Մարդը գնում է շուկա, տաղավարին շարված բազմազան խնձորներից, ընտրում իր ուզածը, ասենք կանաչը, և խնդրում կշռել։ Կողքից մեկը մոտենում է և ասում, որ կանաչն ընտրել չի կարելի, պետք է ընտրել դեղինը։ Մարդը փորձում է հակառակվել, բայց կողքից մոտեցածը նրան սաստում է։ Մինչդեռ վաճառողը արդեն կշռում է դեղին խնձորները, մարդը անտրտունջ վերցնում է դրանք ու գնում տուն։ Տհաճությամբ ուտում է խնձորները և մտածում. «Այս խնձորը վատն է»։ Ինչու եմ ես ստիպված հենց սա ուտել։ Ու վերջում ճարահատ ողջ մեղքը բարդում է խնձորի վրա, մոռանալով, որ ինքն այն ընտրեց։ Մեր հաջորդ թեման վերաբերում է հանրակրթական դպրոցներին, ավելի ճիշտ դրանց տնօրեններին։ Շարունակեք հետևել մեզ։ Փետրվարի 18-ից Երևանում մեկնարկել է հանրակրթական ուսումնական հաստատության ղեկավարման իրավունք հավաստագիր ստանալու համար նախատեսված քննական գործընթացը, որը կազմակերպվում է 2 փուլով՝ գրավոր և բանավոր։ Քննությունները հաջողությամբ հանձնած հավակնորդները ստանում են հավաստագիր, որը տվյալ անձին հնարավորություն է տալիս 5 տարի շարունակ հանրապետության ցանկացած պետական դպրոցում առաջադրվել և ընտրվել տնօրեն։ Ի դեպ, քննությունից արդեն կտրվել է 11 գործող տնօրեն։ 100%-անոց արդյունք է ցույց տվել 2 հավակնորդ։ Դիմողների ընդհանուր թիվը 380 է։ Տիկին Հովանեսյան, դպրոցների տնօրենների քննություններն արդեն ընթացքի մեջ են։ Եվ այդ կապակցությամբ տնօրեններին քննում են ու կտրում հոդվածում, հրապարակորաթերթում տպագրված գրվում է։ Այսօր նոր կարգով առանձնապես ոչինչ չի փոխվում տնօրենների նշանակման հարցում։ Պարզապես մինչ պաշտոնավարումը նրանք ստիպված են լինելու ընդհանուր գաղափար կազմել հիմնական օրենքների մասին։ Այս կերպ իբր լուծում են տնօրենների անկրագիտության հարցը, սակայն ըստ մասնագետների անհեթեթ է, երբ այս ամենը կազմակերպվում է անխտիր բոլորի համար։ Շատերի պնդմամբ ճիշտ կլիներ, եթե պարտադիր լինելու պայմանը գործեր սկսնակ թեկնածուների համար։ Արդյոք 800 հարցից բաղկացած
հարցաշարը, որը հիմնականում իրավական գիտելիքների ստուգմանն է ուղված, կարող է ճիշտ որոշել, թե ովքեր պետք է տնօրինեն հանրապետության հանրակրթության ոլորտը։ Ուրեմն ես ասեմ, նախ հանրակրթության օրենքի պահանջեր, համաձայն հանրակրթության օրենքի տնօրենը պետք է անպայման ունենա հավաստագիր։ Հավաստագիրը ստանում է 5 տարի ժամկետով եւ այնուհետև կազմակերպվում է տնօրենի ընտրությունը։ Տնօրենի ընտրությունը կազմակերպվում է դպրոցում, դպրոցական խորհրդի կողմից։ Մինչ խորհրդի ընտրության գնալը, այո, տնօրենը ստանում է հավաստագիր։ Ինչ վերաբերվում է անգրագիտության խնդրին, այստեղ անգրագիտության խնդիր չի լուծվում, այլ պարզապես տնօրենը հնարավորություն է ստանում օրենսդրական դաշտում մեկ անգամ եւս ավելի հարստացնել իր գիտելիքները, ինչպես նաեւ կառավարչական հմտությունները, ինչպես նաեւ մանկավարժական մասնագիտական հմտությունները։ Այս հարցաշարը այդպիսին է, եւ հարցաշարը իսկապես նպաստում է տնօրենին ավելի վստահ լինելու եւ ավելի ճիշտ աշխատելու։ Ասեմ, որ ունենք շատ դեպքեր վերջին տարիներին, երբ ուսուցիչների, ասենք, ազատումը կամ տարբեր, ուրեմն, բնույթի աշխատանքները դպրոցի տնօրենի կազմակերպում էր տնօրենի օրենսդրական դաշտի վատ իմացության պատճառով։ Եվ այսօր տնօրենը ստանալով այդ գիտելիքները շատ ավելի վստահ կմտնի դպրոց, եւ ես կարծում եմ այս գործընթացը միայն օգուտ է բերելու դպրոցի տնօրենին, տնօրենի հավակնորդին։ Ինչ վերաբերում է սկսնակ եւ ոչ սկսնակ տնօրենների, քանի որ գործընթացը նոր է սկսվում, ապա այն հավասարապես բոլորի համար օգտավետ է լինելու, եւ սկսնակների համար, եւ այն տնօրենների, որոնք ունեն նաեւ երկարատև փորձ։ Եվ այն, որ բոլոր տնօրենները անխտիրում հետ մենք խոսել ենք, պնդել են, որ հարցերը միմիայն իրավական գիտելիքներին են ուղված եւ առանձնապես նպաստ չեն կարող բերել դպրոցի կառավարման խնդիրներին, դրանց ավելի հեշտ եւ արդյունավետ լուծմանը, այս հակասությունը ինչով կարող եք բացատրել։ Գիտեք, ես չեմ տեսել այդ տնօրենների պատճառաբանությունները, չեմ լսել։ Պարզապես մասնակից եղա առաջին անգամ փետրվարի 18-ին մեկնարկեց այդ գործընթացը, եւ հավաստագրման եկած տնօրենները, 24 տնօրեններ, բոլորը շատ գոհ ու նրանք, ովքեր անցան, առաջին քննությանը իհարկե կտրվողներ եղան, բայց ինչպես հոդվածն է ասում, քննում են եւ կտրում, ոչ, քննում էինք, բայց չէինք կտրում, այլ պարզապես ողջունում էինք նրանց, ովքեր իրենց գիտելիքների ցուցաբերեցին, տնօրեններ կային, որոնք 100%-անոց գիտելիքներ ունեին եւ լավ էին պատրաստվել մրցույթին, եւ նրանք շատ լավ էին զգում։ Իրենք ասում էին, որ իրենք շատ համարցակ ու լավ պիտի մտնեն դպրոց եւ իրենց աշխատանքը կրկնակի արդյունավետ է լինելու։ Այսպիսին են նաև արձագանքները, պարզապես կա հուզմունք, որը որոշակի ժամանակամիջոցում կանցնի։ Եվ ձեր դիտարկմամբ, քանի որ արդեն մասնակցել եք 3 օրերի քննություններին, ես առաջին օրն եմ միայն մասնակցել։ Առաջին օրն եք միայն մասնակցել, թերևս տեղյակ եք ընթացքից, եւ ինչ եք ակնկալում, արդյունքն ավելի դրական է լինելու այն առումով, որ գործող տնօրենների մեծ մասը կկարողանա դրականապես հանձնել։ Ես համոզված եմ, որ գործող տնօրենները մեծ մասը, այո, վարապելու են եւ կարողանալու են հանձնել քննությունները։ Եվ նրանք, ովքեր չեն հաղթահարելու, նշանակում է, ուրեմն, ինչ որ միտեղ հաստորեն գիտելիքի պակաս կա եւ կարող են փորձել հաջորդ փուլում։ Եվ հաջորդ մեջբերումս նույն հոդվածից, կրթության եւ գիտության նախարարի նախաձեռնած PR ակցիան հաջողությամբ մեկնարկել է։ Եվ էական չէ, թե ովքեր են հաջող հանձնում, ովքեր զրկվում հավաստագրից, կարևորն այն է, որ կան կտրվողներ։ Դա կարող է դիտվել որպես նախարարությունում կոռուպցիայի ակնհայտ նվազում, ինչի մասին էլ կթմբկահարեն ապրիլի սկզբին քննության ավարտից օրեր անց։ Քննությունն ու հավաստագրերի հանձնումը որքանով կարող են նպաստել նախարարությունում համակարգում ընդհանուր կոռուպցիայի նվազեցմանը, եւ արդյոք կոռուպցիայի զարգացմանը չեն նպաստում հավաստագրերի հանձնման համար հայտարարվող քննությունները եւ դրան նախորդող վերապատրաստման փուլը։ Ես ասեմ, որ մեխանիզմը այնպիսին է, որ կոռուպցիան բացառվում է, եւ այս գործընթացը անմիջապես նախարարի հսկողության ներքո է, եւ նախարարը շատ խիստ է այս խնդրին մոտենում։ Նախարարը չի դնում խնդիր կտրվելու, նախարարը դնում է օբյեկտիվ քննության խնդիր։ Եվ այդպես չէ, որ միևնույնը լինեն կտրվողներ, նման արդյունքներ չեն քննարկվում, այլ պարզապես կարևորվում է օբյեկտիվ քննության խնդիրը։ Եվ ես համոզված եմ, որ մեխանիզմը այնպիսին է, որ օգնելու ոչ մի տարբերակ չի կարող լինել։ Անգամ հանձնաժողովի անդամները ընտրվում են 24 ժամ առաջ համակարգչով
այդտեղ հանձնաժողովի անդամների մեծ թիվ է գրանցվել, նախորոք, որոնք կրթության ոլորտի աշխատակիցներ են, և համակարգիչը ընդրովի ընտրում է յուրաքանչյուր անգամ, յուրաքանչյուր օր 7 մարտու, այնուհետև նախարարի հրամանով կարգադրությամբ լինում է նախագահը, ընտրվում է հանձնաժողովի նախագահը և կազմակերպում է այդ քննությունները։ Քանի որ քննությունները նաև ազատ է դիտորդների համար, ապա լրագրողները և դուք կարող եք ներկայանալ այդ քննությանը և իսկապես տեսնել, թե ինչպես է կազմակերպվում և համոզվել այդ քննության թափանցիկության մեջ։ Երբ ծնողներն ու աշակերտները արդեն քանի տարի բարձրաձայնում են, որ ուսումնական ծրագրերը ծանրաբեռնված ու բարդ են, նրանց ոչ ոք չի լսում, ամեն ինչ նույն կերպ շարունակվում է, դպրոցական ծրագրերը մնում են ծանրաբեռնված ու բարդ, երեխաներն էլ ավելի ու ավելի քիչ են սովորում, պատճառաբանությամբ, որ մեկ է չեն հասցնում։ Իսկ երբ ծանրաբեռնվածությունից կամ քննատոմսերից բողոքում են ոչ թե աշակերտները, այլ դպրոցների տնօրենները, նրանց ևս լսող չի լինի։ Մեր այսօրվա վերջին թեմայի շրջանակում ինքներս ենք, Երկիր մեդիա հեռուստաընկերությունը և խմբագիր հաղորդաշարը։ 2010 թվականի դեկտեմբերի 16-ին և 23-ին հաճախությունների կամ կապուղիների մրցույթում գործող 22 հեռուստաընկերություններից հեռարձակման արտոնագիր ստացան 18-ը։ Հայաստանյան օրաթերթերից մեկը հոդվածաշարով անդրադառնում է մրցույթում հաղթած հեռուստաընկերություններին, վերջին հրապարակումներից մեկը վերաբերում է Երկիր մեդիային։ Բարի եկողան։ Վստահ եմ, որ արդեն տեղյակ եք, որ առավոտ օրաթերթի լրագրող Աննա Իսրայելյանը իր այսպիսին են հաղթողների առաջարկները հոդվածաշարի 4-րդ մասում, հենց Երկիր մեդիա հեռուստաընկերությանն է անդրադարձել։ Ներկայացնեմ հոդվածից մի շարք հատվածներ, որոնք պատկերացում կտան և մեկնաբանություններ կակնկալեմ ձեզնից։ Նախքան այդ ասեմ, որ հեղինակը նախ մեջբերում է Երկիր մեդիայի մրցութային առաջարկից մի հատված այն մասին, թե հեռուստաընկերությունը ինչպես է վերաբերում քաղաքական գործիչների և քաղաքական այս կամ այն իրադարձությունը լուսաբանելուց խտրականությունից զերծ մնալու հարցին։ Եվ ճշմարտացի համարելով այս դիտարկումը գրում է. Երկիր մեդիան էլ է նույն կերպ հրաժարվում ՀԱԿ-ի հանրահավաքների մասին գովազդային հայտարարությունները վճարովի հիմունքներով տարածելուց, ինչպես և մնացածները։ Մեկնաբանությունը որը կլինի։ ՀԱԿ-ի կոորդինատորների հետ այդ առիթով խոսել եմ, ուղղակի կոնկրետ փաստական չեմ հիշում, երբեմն եղել է դեպքեր, որ չենք ցուցադրել, պարզ մի պատճառով, այսինքն եթե չեմ սխալվում, Արմանի Մուսինյանի հետ եմ խոսել, Վլադիմիրի հետ, Կարապետյան, պարզ մի պատճառով, քաղաքական հանրահավաքի հայտարարություն, հեռուստատեսությունը զանգվածային լրատվամիջոցի իրավունք ունի ցուցադրել միայն համապատասխան թույլտվության դեպքում, այսինքն քաղաքապետարանի կամ որևէ այլ գերատեսչական թույլտվության դեպքում։ Առնվազն այդ, այսպես ասեմ, իմ շատ լավ բարեկամի Աննայի Իսրայելյան, որը պարբերաբար միշտ անդրադարձել է Երկիր մեդիայի մրցույթից հետո, առաջին մրցույթից հետո Փաթեթի և իրականության այդ համամասնությանը և բավականին դրական խոսքերով, պարզապես այդ գնահատականը, որ կա ևս մի ենթատեքստ, եթե միայն խոսքը վերաբերում է հանրահավաքներին, պարզ մեկ-երկու դեպք եղել, որ կրկնում է, բայց ՀԱԿ-ի մասին, ՀԱԿ-ի ներկայացուների տաղավար հրավիրելու, հյուրեր հրավիրելու քչություն, այսպես ասեմ, Երկիր մեդիայում չեղա։ Ես նույնիսկ հիշում եմ նախագահական ընտրություններին եղավ մի դեպք, երբ որ ստատիստիկան, որը հրապարակվեց նախագահի թեկնածուների մեջ, Լևոն Տեր-Պետրոսյանը առաջին էր Երկիր մեդիայի եթերում, անգամ թերթերից մեկը արդեն հակառակ ուղղությամբ, ինչպես եղավ, որ Երկիր մեդիան ամենաշատը լուսաբանեց Լևոն Տեր-Պետրոսյանը։ Ուզում եմ ասել, որ իմ ասածը բնավ չէր վերաբերում նրան, որ ինքնանպատակ պետք է տեղ հատկացվեն, բայց ասենք իրադարձային ինչ-որ բաներ են լինում, օրինակ 2 օր առաջ թերթում բաժանող ՀԱԿ-ի ակտիվիստներին ոստիկանություն տարան, հաստատ սա իրադարձություն է և արժանի լուսաբանման։ Հիմա հարց եմ տալիս, արդյոք դա լուսաբանել է Երկիր մեդիան։ Ես այստեղ ուզում եմ վերապահում անել, որ ես շատ լավ գիտակցում եմ, որ եղած հեռուստադաշտում Երկիր մեդիան իրոք տարբերվում է, իրոք բազմակարծությունը այս հեռուստաընկերության եթերում ավելին է, քան մյուս հեռուստաընկերությունների եթերում, բայց իմ այս դիտարկումը, նշելով, որ կա նաև այլ գնահատական, կարծում եմ Գեղամնել Մանուկյան դա չէր հերքի, որ իրոք կան այլ գնահատականներ, վերաբերում էր նրան, որ ցավոք այնուամենայնիվ իրենց լուսաբանումը այնույն կերպ
հայտարարությունները հանրահավաքների եւ այլն, օրինակ Դաշնակցության հանրահավաքների հայտարարությունները երկիր մեդիայով հեռարձակվում են, չէ՞։ Այս նույնը չես կարող ասել ՀԱԿ-ի համար։ Այսինքն այս իմաստով ոչ հավասար մոտեցում ես այն ամենայնիվ տեսնում եմ։ Անդրադառնանք հոդվածում զետեղված այսպես կոչված հաջորդ մեղադրանքին։ Մեջ բերեմ նախ։ Իսկ օրերս էլ լրագիր Կայքեջներ դիտարկումներ ներկայացրել, թե փետրվարի 18-ին երկիր մեդիայի երկիրն այսօր լրատվական ծրագիրն ինչպես ներկայացրեց ՀԱԿ-ի հանրահավաքը։ Ցուցադրվել էին գերազանցապես կադրեր, որտեղ ընդամենը կամ պաստառներ էին խոշոր պլանով, կամ խոշոր պլանով մարդկանց դեմքեր, կամ էլ միջին պլանով մարդկանց փոքր խմբեր։ Երբ կոնգրեսի հանրահավաքն այդպես է լուսաբանում որևէ այլ հեռուստաընկերություն, ամեն ինչ պարզ է ու հասկանալի, սակայն երբ համանման կերպ է հանրահավաքը լուսաբանում անկախ հեռուստաընկերության համարում ունեցող երկիր մեդիան, դա առնվազն տարօրինակ է։ Գիտեք, այս հարցի պատասխանը մի քիչ տարօրինակ է։ Ասեք, իրականում լրատվամիջոցների լուսաբանման հարցում ՀԱԿ-ի հանրահավաքը կարծես դարձել է մի մահակ։ Ահ դու ՀԱԿ-ի հանրահավաքը լավ չլուսաբանեցիր, վերջ դու ազատ չես։ Լավ լուսաբանեցիր, դու ազատ ես։ Կա մի քանի շերտ դրա մեջ։ Նախ ուզում եմ մի փոքր օրինակ ասել։ ՀԱԿ-ի հանրահավաքից հետո իր էջերից 3-4 էջը հանրահավաքին տրամադրող թերթերից մեկ անուն չասեմ, որը համարվում է անկախ, ընդդիմադիր։ Նույն այս օրերին Տիգրան Կարապետյանը հանրահավաք ունեցավ։ Առաջին հանրահավաք, երկրորդ հանրահավաքն էր, որ բավական բազմամարդ է։ Լրագրողներից մեկը հետարքիր մի դիտարկում արեց։ Մեկ տող չկար, որ 3 Մատենադարանի մոտ տեղի ունեցել Տիգրան Կարապետյանի գլխավորած կուսակցության հանրահավաքը։ Հիմա ես համարեմ, որ դա անկախ թերթ չի։ Նույն տրամաբանությունն է։ Երկրորդ խնդիրը կա պարզ տեխնիկական։ Ինձ օպերատորներից շատերը, ովքեր որ լսում են, հատկապես լրատվական օպերատորների շատերը կհամաձայնվեն։ Մատենադարանի տարածքը այնպիսի տարածք է, որ որքան էլ ժողովուրդ հավաքվի, շատ դժվար է նկարահանել շատ ավելի բազմամարդ, քան ցուցադրվում։ Ես խոսում եմ մեր եթերի մասին։ Եթե հատուկ տեխնիկաներ չեն օգտագործում, իսկ կարծում եմ, որ շատ էլ կարիք չկա պարբերաբար այդ հանրահավաքների համար առանձնահատուկ ծախսեր անել, տեխնիկա հատկացնել, որպեսզի կարողանան հնարավոր լինի վերևից նկարել։ Եվ կա երրորդը, այն ինչ որ իրականությունը։ Ճիշտ ասած, լրագրում այդ հոդվածը չէ էլ կարդացել, ինձ անգեցին ասեցին։ Հատուկ, այսինքն հաջորդ օրը հատուկ խնդրեցի նորից նայեմ կադրերը, այն ինչ որ կա։ Կարծում եմ հեղինակը չէր նայել, ուղղակի ենթադրաբար էր արել։ Մի բանու շնորհակալ է, որ իր գնահատմամբ ինքը չէր հավատում, որ երկիր մեդիան առնվազն ցույց չի տա, բայց մի քիչ առաջ մեր տրամադրած այդ նաև կադրերից կարծում հեռուստադիտողը կդատի հատկապես խոսքերի բազմազանություն ենք դրել, ընդ որում գումարած դրան, ուղղակի դա էլ խնայելով հեռուստադիտողին, չուզելով, որ մարդկանց խափեն, այնպես ինչպես խափեցին ՀԱԿ-ի հանրահավաքում, երբ որ Հայաստանի նախկին վարչապետ Հրանտ Բաքրացյանը այդքան ժողովրդի առաջ, իրենք ասում են մի քանի տասնյակ հազար, ԱՄՆ-ի թիվը ասում, մի քանի տասնյակ հազար մարդու դեմ ՀԱԿ-ի հանրահավաքում սուտ ասեցի, բառացի սուտ, Հրանտ Բաքրացյանը ասեց, որ խորհրդարանում, երբ որ աշխատանքային օրից գրքում փոփոխությունների հարցեր քննարկում, 131 պատգամավորից որևէ մեկը այդ հարցով չխոսեց։ Ես շատ լավ հիշում եմ, որ ախր մի քանի պատգամավոր վիճել էին 6-օրյա համարել էին սխալ։ Հրանտ Բաքրացյանի խոսքի հետ դրեցինք նաև ելույթներ, որ եղել են խորհրդարանում։ Հիմա եթե ավելի խորանար երկիր մեդիան, ասեմ, որ գիտեք, ժողովուրդ ՀԱԿ-ի հանրահավաքում Հայաստանի նախկին վարչապետը այդքան մարդու ներկայությամբ սուտ է ասել, ես չեմ խորշում այդ բառը օգտագործել։ Դրանից հետո մեզ պետք է մեղադրեն, որ դուք ՀԱԿ-ի դեմ հակակարողություն եք իրականացնում։ Եվ վերջապես, ՀԱԿ-ի հետ կապված ԿՎԿ-ի ՀԱԿ-ի այսօրվա կարգավորման դեմքերից մեկը ՀՀՇ-ը, առաջնային դեմքերից մեկը Արամ Մանուկյանը, նախագահական ընտրությունների առաջին ընտրաշավը դեռ չսկսած, 2008-ի սեպտեմբեր 21-ի երկիր մեդիան պաշտոնապես առաջարկել է Լևոն Տեր-Պետրոսյանին ոչ թե ձայնագրություն, ոչ թե հարցազրույց, ուղիղ եթեր տրամադրել։ Ամբողջ ընտրաշավի ժամանակ չեղավ, օր անգամ ասեցին, որ հնարավոր այսօրը, դա էլ չեղավ։ Մեկ տարի շարունակ երկիր մեդիան պատրաստ էր ՀԱԿ-ի առաջնորդին այսօրվա եթեր տրամադրվել, դա չեղավ։ Ինչ պետք է անի երկիր մեդիան, ինչ պետք է անի երկիր մեդիան։ Ինձ դա այնուամենայնիվ չափանիշ է, այսինքն ինչպես 90-ական թվականներին լրատվամիջոցի ազատության չափանիշ էր
լուսաբանել է, թե ինչ է կատարվում դաշնակցության հետ, երբ որ նրանք բանտերում էին եւ այլն։ Ինձ թվում է հիմա էլ ոչ թե մահակ, այլ ինչ որտեղ լակմուսի թուղթ է լրատվամիջոցի ազատության համար լուսաբանել այն, թե նա ինչպես է անդրադառնում ընդդիմության գործունեությանը, այն ընդդիմության, որը ինքը գոնե հեռուստա եթերից զրկված է, զանգվածային, առավել զանգվածային լրատվամիջոցներից, այս իմաստով մահակ չի, բայց լակմուսի թուղթ է, ես վստահ եմ։ Լևոն Տեր-Պետրոսյանը բավական, Լևոն Տեր-Պետրոսյանը եւ իր նախագահության օրոք եւ մինչեւ այժմ էլ բավական բարդ են իր հետ շփումները, ոչ միայն երկիր մեդիայի, այլ ընդհանրապես բոլոր լրատվամիջոցների համար, դա փաստ է։ Ինքս էլ Ազատություն ռադիոկանոնում հաղորդման հյուր եմ կանչել, ինքը չի եկել։ Բայց չեմ կարծում, որ իրադարձային լուսաբանումը վերաբերում է միայն Լևոն Տեր-Պետրոսյանին։ Աննա Իսրայելյանը նախ մեջբերել է հեռուստաընկերության մրցութային առաջարկից հետևյալ հատվածը ներկայացնեմ։ Խմբագիր հաղորդաշարն անկեղծորեն ուզում է, որ մեր մամուլն առաջնորդվի այնպես, ինչպես կան նշանաբանով, և ներկայացնի մեզանում տեղի ունեցող իրադարձություններն այնպես, ինչպես կան։ Բայց արդյոք այդ կերպ է վերաբերում մեր մամուլը։ Այնուհետև հեղինակն իր մեկնաբանությունն է ներկայացնում։ Փոխադարձաբար տպագիր մամուլի ներկայացուցիչներս էլ անկեղծորեն կցանկանայինք, որ մեր հեռուստաընկերությունները տեղի ունեցողը ներկայացնեին այնպես, ինչպես կա։ Եվ հաստատ նրանք այդպես չեն վարվում, այս առումով գրեթե չկան բացառություններ։ Չկան բացառություններ։ Գիտեք, իրականում լրատվամիջոցներում հեռուստատեսություն, ռադիո, թերթ նույնիսկ հանրությունից հեռու, օտար աչքից հեռու, ախտաճանաչման մեծ կարիք կա, որը կարծում եմ, որ երկար տարիներ չի լինելու։ Ախտաճանաչում հետևյալ առումով, ծուռ նստենք, շիտակ խոսենք տարբերակով, որպեսզի ասենք, որևէ մեկն էլ այդ ճիշտը չի, որևէ մեկն էլ այդ ճիշտը չի։ Անկախ մամուլ ասած, մի քիչ շատ Հայաստանում ապականված հասկացություն է, թերթեր կան, որ էջը, էջով արժե, նույնը վերաբերում է հեռուստատեսությանը, այսինքն մեկը մեկից ոչ ավել է, ոչ պակաս, և այսպես ասեմ, շահերով բախում, ախ դուք լավը չեք, մենք լավն ենք, կարծում եմ, որ տեղին չի, որտեղ այսօր դաշտ իջած շատ-շատ թերթեր, շատ-շատ ավելի անազատ են, քան հեռուստաեթերը, շատ-շատ ավելի անազատ են, քան հեռուստաեթերը։ Ժամանակին մի լրագրող, այսօր իրեն անկախ հրճակող թերթում աշխատող լրագրող, որը դաշնակցության անդամ է եղել, դաշնակցությունից հրաժարվել է, դիմում էր գրել, շատ տիպական մի արտահայտում, հաշվի առնելով, որ ես աշխատում եմ հակադաշնակցական թերթում, խնդրում եմ ինձ հեռացնել դաշնակցության շարքերին։ Իսկ թերթը, որ իրեն անկախ էր հրճակում, իսկ սկզբանե աշխատակազմը գիտի, որ ինքը հակադաշնակցական թերթ է, կլինի հակահակական, հակաժառանգություն, էությունը չի փոխում։ Իսկ թերթը, որ արդեն հակա մի կուսակցություն է, չես կարող անկախ կոչել։ Հիմա նույնը վերաբերում է հեռուստատեսություններին, նույնը վերաբերում է հեռուստատեսություններին, պետք է այդ քաջությունը լրատվամիջոցներն ունենան, որովհետև եթե քաղաքական գործիչներին են քննադատում այս կամ այն երևույթի համար, պետք է նաև մենք մեզ նայենք, որ որքանով ենք այդ իրավունքի տերը քննադատել։ Նույնը դրա համար, ինչ վերաբերում է խմբագիր հաղորդմանը, չգիտեմ, կա Հայաստանում էլ որևէ մեկը լրագրող քաղաքական գործիչ, որ այսի մաթոռին չի նստել, այս տաղավարում չի եղել։ Ես ընդունում եմ, որ խմբագրի ցանկությունը, որ մամուլը ներկայացնի այնպես, ինչպես որ է, որտեվ ես իբրև տպագիր մամուլի ներկայացուցիչ, ընդունում եմ, որ թերթերում իրոք շատ անգամ ելնելով քաղաքական կամ այլ նպատակահարմարությունից այնպես, ինչպես որ է, չի ներկայացվում, այնպես որ ես խմբագրի ցանկությունը իրոք ուրախությամբ եմ ընդունել, բայց փոխադարձում եմ ձեզ, այսինքն արդյոք դուք կհերքեք, որ մեղմ ասած հեռուստաընկերություններն էլ չեն ներկայացնում այնպես, ինչպես որ է, եւ մեր եթերից մենք ավելի շատ կտեսնենք, թե արաբական երկրների ցուցարարների հետ ինչ է կատարվում, կամ ինչ է կատարվում մեր, այսպես ասած, քթի տակ, եւ այս առումով իրոք գրեթե չկան բացառություններ։ Ես կուզենայի, որ նման պնդումներ, որ իրոք բաց է, անեին իրենք դիմադիր գործիչները, բայց ես իրենցից այլ բաներ եմ լսում, ասենք Վլադիմիր Կարապետյանը Հայազգային կոնգրեսի արտաքին կապերի պատասխանատուն մի առիթով ասաց, որ արդեն 8 ամիս է իրեն որևէ հեռուստաընկերություն եթեր չի հրավիրել։ Ես այլ դիմադիր գործիչներից նույնպես լսել եմ, որ իրանք այսպես կոչված սև ցուցակի մեջ են,
որոնց մուտքը հերոստայեթեր այս արգելվածը։ Այսինքն ես կուզենայի, որ այս գնահատականը հնչեր ոչ թե լրատվամիջոցի, այլ հենց ընդդիմադիրների կողմից, ցավոք ես իրենց կողմից նման գնահատական չեմ լսել, որ ասեմ, որ երբ ոչ մի խնդիր չունեն հեռուստաեթերում հայտնվելու կապակցությամբ։ Իսկ որ մեր լրատվական դաշտը աղավաղված է, սա վերաբերում է ոչ միայն թերթերին, սա վերաբերում է նաև հեռուստաընկերություններին, որտեղ ինչպես խոսում ենք այն մասին, որ այո, որոշ թերթերի որոշ էջեր գներ ունեն, հնարավոր չի գրեթե թերթերի մասին ասել մի բան, որը հնարավոր չլինի ասել հեռուստաընկերությունների մասին, ընդ որում գոնե հեռուստաընկերությունների մեծամասնության մասին, մեծամասնության, երկիր մեդիան, ես կարող եմ մեկ այլ հեռուստաընկերություն էլ նշել, որ էլի բազմակարծության աստիճան է, մի քիչ ավելի բարձր է, քան մնացածներինը, բայց մնացածների դեպքում այն, ինչի մասին խոսում ենք, այդ երևույթները քառակուսի աստիճանով ավելի են։ Այնուամենայնիվ, մենք շարունակում ենք կոչ անել լրատվամիջոցներին, ներկայացնել իրադարձություններն այնպես, ինչպես կան։ Թերևս այսքանը, կհանդիպենք։ Հաղորդման գործընկերն է Report.am կայքեջը։ Report.am, իրադարձություններն այնպես, ինչպես կան։